Նախարարությունը վստահ է, որ այս քայլը ուսուցիչների համար լրացուցիչ հնարավորություն է ստեղծում, սակայն ուսուցիչների մեծ մասը դրա ստեղծած խնդիրների մասին է խոսում։ Իսկ հեռավոր գյուղերից կենտրոններ հասնող ուսուցիչների մտահոգություններն ինչու հաշվի չեն առել։ Ի վերջո նոյեմբերի վերջը ձմեռ է։ Պարապ նստած ձեր փոփոխություններին ենք սպասում։ Վաղն էլ կփոխեք։ Այս աստիճան անպատասխանատու մոտեցում ուսուցչի անձի, ժամանակի, առհասարակ գործունեության նկատմամբ հաշվի չի առնվում ուսուցչի անձնական ու մարդկային իրավունքներից ոչ մի կետ։ Միթե կարելի է 3 անգամ քննության օր փոխել։ Առանց այն էլ քննական ծանր բեռը ավելորդ լարվածություն է ուսուցչի համար։ Թեստերի խճճող որակին գումարվեց այս խայտառակ դրությունը։ Ի վերջո, այդ լարվածության տակ կքած ուսուցիչը դասարան է մտնում, մարդ է կերտում, արհեստական դժվարությունների պակաս չեք տալիս ուսուցչին, անպատասխանատու մոտեցում է։ Մարդիկ կարևոր բացառիկ գործեր էին նախատեսել ըստ նախապես հրապարակված ժամանակացույցի։ Օրինակ՝ սեփական հարսանիքը։ Հիմա ի՞նչ պիտի անի այդ երիտասարդը։ Ով և ինչպես է լուծում տալու այս հարցին։